Սիրելի բարեկամներ, պատրաստ ենք սկսելու երեկոն։ Եթե պատրաստ ենք, ապա բարձր ծափահարենք։ Հայաստանի Հանրապետություն, Հաղթանակած քաղաք Ապարան, 15 օգոստոսի 2018 թվական, հանդիսությունների սրա Արմոս և ես Մովսես Եղիազարյանը ձեզ բոլորիդ ասում եմ բարի երեկո։ Բարով եք եկել, հարգելի հյուրեր, բարով եք եկել, Սարգսյանի և Սողոմոնյան ընտանեկան ուրախությանը դառնալու մասնակից։ Այսօր այս երկու ընտանիքներում շատ մեծ ընտանեկան տոն է։ Զավակները, Հրաչը և Մարիամը կազմել են ընտանիք, հայկական լեռնաշխարհում ծնվել է ևս մեկ գեղեցիկ ու շատ հայեցի ընտանիք, որն էլ պատճառն է հանդիսացել, որպեսզի որ մենք հյուրընկալվենք, հյուրասիրվենք տոնենք գեղեցիկ ընտանիքի ծննդյան օրը։ Եվ այս գեղեցիկ օրվա առիթով, գեղեցիկ սրահի տրորինությունը, ողջ աշխատակազմը, Կարուն Ապարան երաժշտական համույթը, այն ստուդիոն և ես սիրով ողջունում ենք ձեր բոլորի բարեկալուստը, դե իհարկե մաղթելով ձեզ, բարձր դրամատրություն և ուրախ ժամանց։ Հայրենի բարեկամներ, գեղեցիկ Հասանյանց հանդեսի շարունակությունը, Արմոս հանդիսությունների սրահում հայտարարել բացված։ Եվ այժմ եկեքն են սրավիրենք, մեր այսօրվա պաշտոնի անձանց, այսօրվա մեր հերոսներին դե իհարկե ձեր բուրը ծափահարությունների ներքո։ Ծնողական սիրով լեցուն պսակեցին իրենց որդուն, դե ուրեմն եկեք հիմա հենց այս պահին, ջերմ ծափերով որջուններով, դիմավորենք մեր տեսային շատ սիրելի ծնողներին ձեր բուրը ծափահարությունների ուղեկցությամբ, ուծի կերների դերևտիկի Սարգսյանների ողջում ենք։ Ավելի բարձր ծափահարենք տեսային ծնողների պատվին։ Իրես դստեր հարսանիքը, երջանկություն բերեց լիքը, դուք ծնովեք եր սուրպություն ստեղծեցիք սուրպ միություն, ամուսացրիք ձեր սուրպ տուստի, ջերն ծապերով ողջումներով, դիմա բովենք, նորահարսի, ծնովների, ձեր բուրը ծապահարությունների ուղեկցության, Սարգիս և Լավրա դերևտիկին Սողոմոնյանների ողջում են։ Ավելի բարձր ծափահարենք նորահարսի ծնողներին։ Շատ սիրելի բարեկամներ, այժմ պահն է եկել շատ կարևոր, լսիր ժողովուրդ իմ հարսանքավոր, ջահել լինեք թե հասակավոր, կամ պիտի դառնաք ինքներդ քավոր, կամ պիտի ընտրեք ձեզ համար քավոր, ուշեր ծափերն իմ ահար քավոր, չեքնաք քավորքի, քարահետ քավոր, դիմավորեք քավորին և քավոր տիկնոջը, Հրաչ և Հեղինե դերևտիկի Միքայլյանների ողջում ենք։ Արորն է գալիս։ Մի զույգ ճահել դալար շիվեր, ոգեր իրենց աշխուշ պարով, ովքեր իրենց մեծ երանդով մեր հանդեսին կտան նորգույր, դու ուրեմը ներս ամեցերք, մեր թես եղբայր և հարսնակրույր, դիմավորեք ազամին և հարսնակրոչը, լևոնին և Սվետայի բուրըն ծափահարությունների ներքո։ Ավելի բարձր ծափահարենք երիտասարդ զույգին։ Սիրելի բարեկամներ, դիմավորել ենք մեկ անգամ և
ծափահարելու։ Բայց ծափարությունները պետք է լինի աշխարհի ամենաբարձր ու գեղեցիկ ծափողությունները։ Հազար զանգեր թող որ զնգան այս գիշեր։ Հազար անգամ բաժակները զրնգան։ Սիրո հազար հեշտակներ թող բարեր կան։ Թող ծայմեն միմյանց հազար համբույրներ։ Արդ սիրասներն են կապել ցիացան։ Հրաչի և Մարիամը ամուսին դարձան։ Մեր ոտքի եղեք։ Սամբել տեղացեք։ Ճամփա բացեք լայն։ Երկով ներս մտնեք։ Մեր հարսում հեսան դիմավոր է։ Այսօր մամեն քաղաքավորի և քաղաքուհու Հրաչի և Մարիամի ձեր բուրն ծափահարությունների ներքով։ Եվ այլ եք հանձը դրած կերեցին պարաս։ Սիրոց ձեզ համար։